Ես թվարկում եմ բառեր, դու որ պահին հասկանաս, թե իրանք իրար հետ ինչ կապ ունեն, ինձ ընդհատում ես ու ասում ես։ Իսկ դուք փորձեք Վարդանից շուտ գուշակել ինչ կապ ունեն այս բառերը իրար հետ։ Սկսենք։ Կթվա թե հեշտ է, բայց ունիտազ, ջակուզի, մեդլախ, լոգարան։ Ոչ։ Գնացինք, որ շեղվեց դրանից։ Սկոչ, ֆլոմաստեր։ Ա, դրանք բոլորը այն բառերն են, որոնք բրենդի անվանում են, այլ ոչ թե Բաքսի, Պամպերսի, այդպես շարունակ։ Հաջորդը Պամպերսն ու Բաքսին էին։ Ունիտազն էլ, հա, փաստորեն։ Ունիտազն էլ է, ջակուզին էլ է, մեդլախն էլ է, այո։ Մեդլախը բայց պարսկերեն բառ չէ։ Հաստատ ինքը բրենդ է։ Հա։ Ֆլոմաստերն էլ ճապոնական է։ Ֆլո մաստեր։ Okay։ Իսկ դուք ինչ բրենդներ գիտեք, որոնք աճել են այնքան, որ դարձել են կատեգորիայի անուն։ Մեր մոտ Ժեմչուկն է։ Ռախշան էլ չէ։ Հա, ճիշտ է, Ռախշան։ Յուղերին Ռեյդի են ասում մեր մոտ։ Ռեյդիի վեդրո չես լսել։ Ռեյդի վեդրոն հայտնի գիլաս հավաքելու վեդրոն չէ, դե։ Այո, այո, հա։